Եվ այն տրամաբանության մեջ, որ խմբակցությունները շաբաթներ շարունակ քննարկում էին, թե ով պետք է լինի իրենց թեկնածուն այս սահականում արտահերթ նիստին, եւ մենք հանգեցինք նրան, որ շատ ավելի ճիշտ կլինի, որ ստեղծված իրավիճակում այդ հանգստավանդությունը տան Երևանի բնակիչները եւ ավականու արտահերթ ընտրությունների միջոցով իրենք տալով որևէ ուժին մեծամասնություն որոշեն, թե ով է լինելու քաղաքապետը։ Բացի դա, դուք գիտեք, որ 17 թվի այս ընտրությունները անցել են բազմաթիվ խախտումներով, Զիբիլիքսի գործը շարունակում է լինել օդում կախված, եւ այդ պատճառով ավականու լուծարումը փաստորեն պահանջարկված էր 3 խմբակցությունների կողմից էլ, եւ ՀՀԿ-ն փաստորեն 3 ըստեղության դրա մասին փաստեց, իսկ մենք եւ Երկիսյանին շատ անգամ ենք խոսել, որ ավականին այս պետք է լուծարվի եւ լինի նորոգություն։ Զարի Պաստանջանի տեղեկատվությունը ոնց է Երկիսյանի հետ արդյոք համագործակցեք արդեն ընտրությունների դեպքում։ Ես չգիտեմ, դեռ եւս ինքը կարող է։ Ես որևէ բան այս պահին չեմ բացառում, միայն ասեմ, որ հույս ունեմ, որ այս ավականի, եկող ավականի շտկելու է այն բոլոր սխալները եւ չարաշահումները, որոնք կատարվել են, եւ հնարավորություն է ստեղծելու Երևանում նոր եւ արդյունավետ կառավարման։ Իսկ հարցի կանդրադառնա, պարոն